3 օր ջերմություն չուներ ու մի քիչ հանգիստ էինք արդեն եւ մեկ էլ շնչահեղձ եղավ եւ շտապ տեղափոխեցինք հիվանդանոց, գիշերը մահացավ։ Վերջի 4-5 ամիսը ծնողներիս չէի տեսել, կարոտից գնում էի այն շենքում, որտեղ որ ապրում էին, պտտվում էի այդ շենքի շուրջ, բայց ես չկարողացա ապահովեմ, որ ոչ ոք չգնա չտեսնի։ Արդյունքում կորցրեցի հորս։ Հոգի հանգիստ չի եղել, իսկ հողարկավորությանը մասնակցել են 3 եղբայրներով, որից մեկը հիվանդ էր, թագավը փակ է լինում, կապարակնկված, դու իրավունք չունես բացես, դու չես տեսնում, թագավը փոսը իջացնելու ձեռք չկար, այսինքն ես ինքս եմ իջացրել։ Ծանր պահեր, երբ որ դու չես կարող, ոչ մեկը չկա, որ ուսդ գրկի, որ այդ ջերմությունը զգաս, տաքությունը զգաս, կարողանաս արտահայտվել, իսկ այսքան։